Երևանն ընտրում է հաղորդաշարի հյուրն է ճարտարապետության պրոֆեսոր Կարեն Բալյանը։ Բարևս, պարոն Բալյան, շնորհակալ եմ, որ այսօր մեր տաղավարում եք։ Մեր հաղորդումը ավելի շատ նվիրված է քաղաքապետի գալիք ընտրություններին։ Սեպտեմբերի 17-ին մենք ընտրելու ենք մեր ավականին, մեր քաղաքապետին Երևանի։ Ես կուզեի ձեզ հետ խոսեի Երևանի ճարտարապետական խնդիրների մասին։ Մենք գիտենք, որ ցավոք սրտի նրանք բազմաթիվ են։ Դուք որպես մասնագետ, որպես ճարտարապետ, եւ որ քայլում եք մեր մայրաքաղաքով, ի՞նչն է ամենաշատ, ամենացայտուն կերպով, այսպես ինչի վրա է հարում ձեր աչքը, որ խնդիրների, որ թերությունների վրա։ Ցավալի հարց եք տալիս։ Ինձ դժվար է քայլել հիմա Երևանում։ Ինձ էլ։ Դժվար է, որտեվ ես որ կարելի ասել մեծանում էի Երևանի հետ միասին, այն Երևանի, որը որ այսպես ասած մենք այսօր դա այսպես բանաձև ունենք, մի տերմին ունենք, մոդեռնիզմ, այսինքն երբ որ սկսեց վերակառուցումը Երևանի, դա տեղի ունեցավ 60-ական թվականներին և հետո արդեն իմ ուսումնասիրությունների ընթացքում, գիտական աշխատանքի ընթացքում, ես դա ձևավորեցի որպես նախագիծ 2750, այդ հասկանալի է, որ կապված էր Երևանի 2750-ամյակի հետ, որը տոնվեց 68 թվականի աշնանը, և այդ ծրագիրը սկսվեց իրականացվել, կարելի ասել, 60 թվականին դեռ չէր ձևավորված, բայց արդեն 62 թվականից, երբ որ Երևանի քաղաքապետ էր, քաղաքապետ դարձավ Գրիգոր Հասրացյանը, փաստորեն դա ձևավորվեց որպես մի այսպես ծրագիր, մի պրոյեկտ, հիմա այսպես ընդունված ևս բանաձև է, ստացվեց պրոյեկտների պրոյեկտ, որտեղ ճարտարապետները փաստորեն դա նախագծում են, չէ՞, դա պրոյեկտներ են, և պրոյեկտների պրոյեկտ, այդ նախագիծը իրականացավ 1968 թվականին և շարունակվեց, ինչ էր իմաստը նախագծի, վերակառուցել Երևանի տարածությունները, և քանի որ դա համընկավ և դա ծնունդ էր այն ժամանակաշրջանի, որը խորհրդային ուրեմն այդ պատմության մեջ կոչվում է ձնհալք, և որոշակի ազատությունների հետ է կապված, ուրեմն այդ ժամանակաշրջանը կոչվեց այդ ժամանակ, համահունչ այդ ժամանակին տեղի ունեցավ այդ նախագծումը, և որպեսզի հասկանալի լինի ավելի այսպես նյութական ունկնդիրներին, պատկերացրեք, առաջին այսպես ասած օղակը դա օպերայի շուրջ այդ կարապի լիճն էր, որը որ այսինքն ստեղծեց այդ հարթ տարածությունը, ազատ և արհեստական լիճը, օպերան շրջապատված էր մինչև այդ ցանկապատով, չուգունե մետաղի ցանկապատով, որի մի մասը պահպանվել է, որտեղ հարմարը վրան ցուցանակները, օպերայի և ֆիլհարմոնիայի ցուցանակները փակցնել, բայց հիմնականում դա չի աշխատում որպես արգելք, իսկ ամբողջը այդպես էր, այգիները փակվում էին, դե փակ շրջան էր Ստալինյան, ուրեմն ժամանակաշրջանի, ուրեմն դա բացվեց, դրանք քանդվեցին, և դրա տեղը ստեղծվեց այդ հարթ ազատ տարածությունը, որտեղ մարդիկ կարող էին ազատ իրար հետ ուրեմն հաղորդակցվել, և դա շարունակվեց Աբովյան փողոց, Օղակաձև զբոսայգի, դա ահռելի մի վիթխարի աշխատանք էր, գլխավոր փողոցը հասավ մինչև այդ 2750 շատրվանների ուրեմն այդ հատվածը, և անցավ մինչև ուրեմն Սունդուկյանի թատրոնի
տարածքը։ Ամբողջությամբ Երևանը դարձավ, Երևանի կենտրոնը ունեցավ մի ամբողջական այդպիսի ազատ տարածությունների շղթա, որը պետք է ասեմ ձեզ, համահունչ չէր իրեն գլխավոր հենց Թամանյանական գլխավոր հատակագծին։ Եվ այն, որ հիմա դա այդպես չէ, այդ ամբողջ տարածությունները բաժանված են մասերի, այդ ամբողջ տարածությունները կորցրել են իր ամբողջականությունը, Երևանն էլ կորցրել է իր հատկություններից մեկը, այդ ազատ տարածությունների։ Երևանը հնարավոր է փրկել։ Սա էլ հասկանում եմ, դուք հարցերը մաքսիմալ սրում եք։ Եթե ես ասեմ, ես կարող եմ ասել ոչ, այլևս ոչ, եւ դրանով մենք կավարտենք մեր զրույցը, բայց եթե ես փորձեմ ասել, թե որոնք են խնդիրները Երևանի, որ ծառացել են եւ որոնք բերել են այդ ձեր հարցին, այլևս կարելի է փրկել, թե ոչ, ես գրեք հիշեցի հիմա խոսակցության ընթացքում շատ տարիներ առաջ աներոջս եւ հայրիկիս հետ ես եկա մի այսպես ականատես մի զրույցի, զրուցակիցներ Անտոն Քոչինյանը, ովքեր որ չեն ուծա երիտասարդները չգիտեն, դա Դեմիրճյանից առաջ Երևան Հայաստանի ղեկավարն էր, Հայկենտկոմի առաջի Երևանի ղեկավար։ Ընդ որում այն, ինչ որ ասեցի, հիմնականում սկիզբ առավ նրանից նախորդ ղեկավարի օրոք Յակով Զարոբյանի եւ հիմնականում իրականացվեց հենց Քոչինյանի օրոք, այդ ազատ տարածությունների պրոյեկտ 2750-ը։ Դեմիրճյանի շրջանը մի քիչ այլ էր, հիմա չշեղվենք։ Հա, եկեք այսօրվանից։ Հա, եւ ես հիշեցի այդ հանդիպումից մի դարձվածք, որը տասնյակ արդեն տարիներ է անցել իմ հիշողության մեջ են, այդ ժամանակ Քոչինյանը արդեն առաջին քարտուղար չէր, բնական է, որ կարելի էր այդպիսի հանդիպում ունենալ, եւ նա ասեց, որ Երևանը վիշապ է, այսպիսի մի դարձվածք էր, որը որ, բայց ես ինքսին բնականա հարցեր տալու իրանք չունեի, եւ դա մնաց, ասեց նա, նա նշեց այն հանգամանք, ինչն է այդ վիշապ ձևակերպման տակ, ինչ էր նա նկատի ուներ, ռեսուրսները, տնտեսական ռեսուրսները, որը ամբողջ հանրապետությունից Երևանը վերցնում էր։ Մի բան է ավելացել դրան, որը այն ժամանակ չկար եւ որը գուցե շատ ավելի խնդրահարույց է։ Երևանը սկսել է բնակչության ռեսուրսը իր վրա վերցնել, այսինքն Երևանը զարգանում է, Հայաստանը դատարկվում է, դա տեղի ունենում արդեն առնվազն 2 տասնամյակ, երբ ուրբանիզացիա ամբողջ աշխարհում այդ պրոցեսը, բայց մեր կարծում եմ բնական պրոցես է, քաղաքի համար բնական է, երկրի համար ոչ, դա մեր երկրի կարելի ասել նույնիսկ անվտանգության քննի հետ է կապված, եւ դա Երևանի զարգացման երևի թե գլխավոր խնդիրներից մեկը պետք է լինի, կանգ տալ այդ անսահման բնակելի շինարարությանը։ Եվ ընդ որում պետք է ասեմ, որ մի շատ կարևոր հանգամանք ևս վերջին տասնամյակների ընթացքում հետ խորհրդային շրջանում, ես հասկանում եմ, որ տնտեսական ինչ փոփոխություններ են եղել, եւ ես կարծում եմ, դա շատ լավ հասկանում են եւ մեր ընկերները, եւ այս ուրեմն խնդրի այս շահանակահատվածում գրեթե չի կառուցվել հասարակական շինություններ, գրեթե շատ փոքրիկ մի քանիս, հիմա չեմ ուզում դրանք ժամանակ կորցնել դրանց թվարկելու, կառուցվում է, հիմնական քաղաքը զարգանում է բնակելի շինարարության հաշվին, այսինքն բնակելի
tun e karutsum ammen tegh vortegh hnaravor e yev inchkan hnaravor e kentronin mot bnakan e vortegh da amena tank hogne amena tank vacharvogh amena khagakha asimetrik e zarganum kareli etpes asel khagakha zarganum e arants voreve patkeratsumneri te ure uzum na gnal. Եվ այսօր մենք տեսնում ենք, այդ խնդիրները ինձ թվում է անզեն աչքով երևում են, որ օդի, տրանսպորտի հնարավորություն չունենալու շարժվելու եւ այնը. Բայց ես կհասնայի, որ այստեղ տեսնեինք ավելի լուրջ, ավելի խոր գաղափարական խնդիրներ. Եվ որ ասեցի այդ պրոյեկտը 2750-ը, դա ստեղծեց այդ տարիներին վերջնականապես ձևավորվեց Երևանը իբրև մայրաքաղաք։ Այն սկիզբը, որ դրվեց 1919 թվականին Թամանյանին Հայաստան հրավիրելու հետ եւ առաջին հանրապետության կողմից եւ նրան այդ հանձնարարությունը տրվեց նախագծել նոր մայրաքաղաք, դա ուներ իր գաղափարական սկզբունքները, դա պիտի լիներ ամբողջ հայոց մայրաքաղաք, դա պիտի լիներ մայրաքաղաք բացված դեպի Մասիսը եւ բացված դեպի պատմական տարածքները, այդ բոլորը իրականացվեց, բայց քաղաքը կառուցվում է երկար ժամանակահատվածի ընթացքում եւ վերջնականապես իրոք կարելի ասել այդ թիվը 1968-ը իրոք եղավ այն, որ կայացավ այդ ամբողջ հայության մայրաքաղաքը եւ կայացավ նաեւ շնորհիվ նրան, որ այդ տարածքները բաց էին եւ մարդիկ երևանցիները եւ նրանք, ովքեր գալիս էին, դրանք կարող էին շփվել, այսինքն դա միասնություն էր ստեղծում։ Սա շատ կարեւոր է ըստիս, շատ կարևոր է եւ քաղաքացու, այսպես կերպար ստեղծելու կամ նրա վարվելակերպ, նրա ես հասկացա ձեր կարողը, ձևավորվի քաղաքացին, այդտեղ ձևավորվեց։ Հիմա խնդիրը հետեւյալն է, ինչպես կրկնենք այդ գաղափարը, ինչպես կրկնենք այդ միասնությունը եւ մեր քաղաքում փորձենք կառուցել գոնե ինչ-որ մի մոտ նախագիծ, որ Երևանը նորից վերադառնա, այսպես ասենք, այն ակունքներին, որոնց մասին դուք նոր խոսում եք, որովհետև այսօրվա իրավիճակը ոչ մի ընդհանրություն այն լավ հա բարի տարիների հետ, որոնց մասին դուք իրավացի նշում եք, իրոք դա այդպես էր, որևէ ընդհանրություն չունի։ Ինչպես անենք, որ փորձենք գոնե անել, որ մեր քաղաքը նորից ունենա նորմալ քաղաքային տեսք, այսպես ասեմ, գոնե մոտենա եվրոպական քաղաքներին եւ չհիշեցնի, շատ կներեք արտահայտության համար, արևելյան շուկա։ Սա շատ ցավալի կնճռոտ թեմա է, բայց մենք հենց դրա համար էլ այստեղ հավաքվել ենք, որպեսզի այդ թեմաների մասին խոսենք եւ փորձենք հասկանալ, ինչ ենք մենք սպասում մեր ապագա քաղաքապետից, ինչ ենք մենք սպասում մեր ավականից, այս ընտրություններից։ Ես ուզում եմ ձեր մասնագիտական կարծիքը լսել, ինչ մենք կարող ենք անել, որպեսզի այս իրավիճակը գոնե սկսի փոփոխվել, գոնե սկիզբը դրվի։ Նախ այդտեղ մի դարձվածք դուք ունեցաք, եվրոպական քաղաք այդպիսին էր այդ տարիներին, Երևանի ճարտարապետությունը համահունչ էր եւ համապատասխանում էր իր մակարդակով եվրոպական ճարտարապետությանը։ Հետո ես կասեմ, որ ցավոք պիտի ասեմ, որ հիմա նաեւ ճարտարապետությունը չի համապատասխանում ոչ միայն։ Ես նայել եմ այդ թվի նկարները, այդ թվերը, ես Երևանը պատկերացնում եմ։ Ես պիտի ասեմ, երբ որ բոլորս սպասելիքներ ունենք իհարկե այս առաջիկա ընտրություններից, քաղաքապետը ստիս պետք է այս խնդիրներով մտահոգված լինի եւ պատկերացնի եւ ունենա այն քաղաքական կամքը դրանք լուծելու համար, այսինքն նա պետք է այսօր տեղի ունենում բիզնես նախագիծ, արդեն 20 տարի է, դա ես կոչում եմ, երբ ասացի այն այստեղ Երևան 2750 նախագիծ էր, այսինքն ազգային բնութագիր ունեցող նախագիծ էր, հիմա միանգամայն դա երևի թե հասկանալի է միայն եւ միայն բիզնես նախագիծ, այսինքն ընդհանրապես դա ընդհանուր տենդենս է մեր երկրում, ազգայինը փոխարինվում է բիզնեսով, հա, ցավոք ասում եք, տեսնում եք, պարզվում է, որ իմ այսպես բանաձևերը անհրաժեշտություն չունեն ապացուցելու, դրանք ոնց որ բացահայտ են եւ մենք լուծումներ փորձենք լուծումների վրա։
Երկրորդը, որպեսզի այդ քայլը արվի, այսինքն վերադարձը դեպի ազգային գաղափարների, պետք է գնահատական տրվի այն ամենին, ինչ որ այսօր մենք ունենք և ինչ տեղի ունեցավ վերջին առնվազն 20 տարվա ընթացքում և շարունակվում է, դա շարունակվում է։ Ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ ազգայինի փոխակերպումը բիզնեսով, որը ունի բազմաթիվ այսպես շերտեր և այստեղ ուրեմն դրանցից մեկը նաև, որ ճարտարապետությունը ինիշիալոց կորցրել է իր ունակություններից շատերը, այսինքն նախագծելով միայն բնակելի շենքեր, միջայտով նկատեք, որ շատ այդ բնակելի շենքերում միտումներ կան օգտագործել հասարակական շենքերի էլեմենտներ, այսինքն բնակելին որպեսի հասկանալը, բնակելին դա շատ ուտիլիտար այսպես կառույց է, դուք չեք կարող, օրինակ հայտնի համաշխարհային բնակելի տներ կան, ես չեմ ասում փոքր առանձնատների մասին, այդ մեծ շենքերի մասին, ենթադրենք Կորբյուզեն, հայտնի է շվեյցարացի այդ ճարտարապետը, որը ստեղծեց Մարսելում, ու հիմնականում նա Ֆրանսիայում էր ապրում և աշխատում, ստեղծեց Մարսելում այսպես կոչված բնակելի միավորը, որը հետո կրկնվեց տարբեր վարիանտներով, տարբեր երկրներում, ու այսպիսի հանճարների կողմից, երբ որ ինչ-որ մի բան առաջարկվում, հասկանալ է դա ոնց որ առաջ է շարժում, բայց այնուամենայնիվ դա ընդամենը բնակելի տուն է, շատ կարևոր է բնակելի ունենալ ֆունկցիոնալ և հարմարավետ և էկոլոգիապես և ամենքերպ, բայց դա չի կարող իր վրա կրել այդ բերը, որտև ճարտարապետությունը հիմա, որ նայում ենք այս լուսանկարներին կամ ես ամբողջ մի ամբողջական մեծ լուսանկարին, ես անթատ աչքս հարում ես օպերայի շենքին, որը որ այսպես ոնց որ մի փարոս էր, չէ, երբեմն ակրկնում էին, երբեմն փոփոխում են, բայց այնուամենայնիվ դա մնում էր չափանիշ, բնակելի տունը չի կարող ունենա այդ քաշը, այսպես ասենք, մասնագիտությամբ, բայց նաև ես նայում եմ այս ամբողջ պատկերին և մի ևս կարևոր խնդիր կա, Երևանը կառուցում էր որպես իդեալական քաղաք և նա ուներ մի շատ կարևոր սկզբունք, սա ուրեմն անսամբլային կառուցապատում, այսինքն ամեն մի կառույց այնուամենայնիվ առնվազն ձգտում էր ինչ-որ ձևով իրեն տեղը գտնել կողքինի շուրջ։ Ես մի քանի օր առաջ, մի քանի շաբաթ առաջ Կասկադի են վերին դահլիճում, ընդեղ մի փոքրիկ դահլիճ կա, մի հրաշալի համերգ էր մեր լավագույն, սիրված Վետլանա Նավասարդյանը, մի փայլուն, ֆանտաստիկ կատարմամբ, մի օտար երկրացի, ընդեղից երևում է Երևանը ամբողջ այդ կամարի միջով, ապակեպատ, և ինձ ասում է, թե օպերան կորել է, օպերան չենք գտնում, այս մնացած, այսքան մեկ մենք նաև այս անզուսպ, այսպես բիզնես նախագծի իրականացման մեջ, մոռացանք են գլխավորը, որը որ, որին ձգտում էինք և որը որ արժեքներն էին մեր, հիմա այսպես շատ հեշտ ասես, ու այսպես է։ Պարոն Բալյան, գնահատականը լավից թեվածից փորձեցինք, տվեցինք, ես կուզեի վերադառնանք լուծումներին, ինչ լուծումներ կան, դուք որպես մասնակետ, ինչ լուծումներ եք տեսնում, ես հասկանում եմ շատ դժվար հարց եմ բարձրացնում, որովհետև մի քանի տասնյակ տարիներ Երևանը ավերվում է, ձեր ասած թամանյանական Երևանը, մենք արդեն չունենք նույնիսկ հին Երևան, չնայած շատ ենք խոսում դրա մասին, հին Երևան ես չեմ տեսնում, կան առանձին շենքեր, այդ անսամբլը, որի մասին դուք խոսում եք, ընդհանրապես անսամբլային կառուցապատում չկա, ինչ լուծումներ եք տեսնում, ինչ կարող ենք, ինչ կարող ենք մենք պահանջել, սպասել մեր նոր քաղաքապետից, հա, հիմա այնպես է, որ մի հաղորդման էի և 10 տարուց ավել հեռուստահաղորդում էր, ճարտարապետներ էին հավաքված տարբեր կարծիքների և
նույն հարցերն էին, բայց գուցե ոչ այսքան սուր, գուցե հնարավորությունները դեռ ավելի մեծ էին ուղղելու, անկասկած ավելի մեծ էին, եւ այդ թեզը, որ ես առաջ քաշեցի, որ սահմանափակվել է պետք որոշակի չափով կանգնել, եւ շատ ավելի փոքր էր մասշտաբները, եւ շատ այսպես կոպիտ ու նվաստացուցիչ անդրադարձ ստացա, որ իմաստը նա էր, որ այսպիսի թեզերով բոլորն էլ կարող են գալ խոսել, ասել, տենց մի բան են ձեզ երկրի անող չէր, անող գործանողը չէր ասում, այն մարդը, որ ասում էր, ինքը բացարձակ գործանող չէր, բայց ուզում եմ ասել, որ շատ անգամ մեղադրում են, հա, բոլորը դել այսպես խոսելը հեշտ է, ինչ որ ես հասկանում եմ տնտեսությունը, ես հասկանում եմ քաղաքի զարգացումը, այդ ամեն շատ լավ հասկանալի է, բայց անդառնալի հետևանքների հետ ենք առնչվում, եւ վերջի վերջո պիտի ասեմ, շատ որպեսզի պարզ լինի, այն մարդիկ, որոնք գալիս այդտեղ բնակվում են, չէ՞ որ նրանք փաստորեն մեղմ ասած սխալ են գործում, քանի որ իրենք իրենց տեղադրում են իրենց ընտանիքները, իրենց երեխաներին ոչ բարենպաստ պայմանների մեջ, այդտեղ մենք տեսնում ենք ինչ է կատարվում դպրոցների հետ, երբ որ մարդիկ չեն կարողանում, եր երեխան չի կարող ոտքով գնալ դպրոց եւ այլն, այստեղ մանուկները շատ-շատ են հիմա, ես չեմ ուզում բաղադրել, ուրեմն այնուամենայնիվ պիտի սկզբունքորեն նոր ինչ-որ ռազմավարական, այսպես ենք հիմա միշտ թարգմանում, ստրատեգիական, այսինքն սկզբունքորեն մի այլ մոտեցում պետք է լինի, կոնցեպցիա է պետք զարգացման քաղաքին, պետք է հասկանալ, որ այսօր խոսվում է դրա մասին արդեն, որ փոքր կենտրոն, դու դա ռիելտերական այսպես ասած բանաձևա, որտեւ Երևանի փոքր կենտրոն ասած մենք շատ լավ գիտենք, այս փողոցում բնակարանները արժեն այսքան, այն փողոցում շատ ավելի քիչ, մի քվարտալ այն կողմ շատ ավելի քիչ, դա դրանով չպիտի որոշվի, սա ուներ իր զարգացման ժամանակները, ժամանակահատվածները, իր ոճերը ուներ, Երևանը տարբեր էտապներով է անցել, ուրեմն դա այդպես պիտի ամբողջացվի, ենթադրենք ամբողջ Թամանյանի հատակագիծը, սա մի ամբողջականություն էր, որը այնուամենայնիվ որոշ չափով, բայց ոչ շատ զարգացավ, ենթադրենք դեպի Բաղրամյան փողոց եւ այլն, որոշ չափով դա մի ամբողջականություն է կազմում, այսպիսի սա է լուրջ ուսումնասիրության խնդիր է, այստեղ շերտեր կան պատմական, ես հիմա էլի չեմ ուզում խորանալ եւ անցնել մանրունքների, հասկանալ թե կոնդը, որը այսօր իրոք սկսել է մարդկանց ինչ որ հոգեհարազատ լինել, հետաքրքրություն առաջացնել, շատ հեշտ է այսպես ջնջել այդտեղ եւս կառուցել ուրեմն մի քանի բնակելի շենք և ասել, որ հա, սա էլ լավ, այսպես հարմարտե, մի խոսքով սկզբունքային շատ շատ խոր այսպես վերլուծական և փոփոխություններ են պետք, փոփոխություններ են պետք նաև նրանց մեջ, ովքեր դա իրականացնում են, որտեղ այդ վիշապը հիշում եք, ասեցի Քոչինյանի, հա, ասած մի քանի գլխով է, չէ՞ լինում, գլուխներից մեկը ճարտարապետությունն է, քաղաքացին, ճարտարապետական գլուխն էլ պետք է մի տեսակ այն տեսեք, պարոն Բալյան, հետևելով մեր այսօրվա քաղաքի այս վայրենի կառուցապատմանը, անձամբ ինձ մոտ, չնայած ես մասնագետ չեմ, տպավորություն է ստեղծվում, որ այդ վիշապից մնացել է միայն մարմինը եւ նույնիսկ մեկ գլուխ չկա, երկու օր առաջ այստեղ մեր հյուրն էր Վիկտոր Մնացականյանը, կենտրոնի նախին թաղապետը, եւ ես նրանի զարմանքով իմացա, որ Երևանը նույնիսկ չունի ուրբանիստ մասնագետ։ Ինչպես կարելի է այս պայմաններում, երբ որ քաղաքապետարանում Երևանում չկան նույնիսկ այդպիսի էլեմենտար մասնագետներ 21-րդ դարում, կառուցել մի քաղաք, որը լինի մարդկանց համար։ Երևանը մարդկանց համար չէ։ Երևանում կոմֆորտ չէ նույնիսկ փողոցում քայլելը, հեծանի վարելու մասին ես չեմ խոսում,
Հա, մենք եվրոպական քաղաքները գիտենք ինչպիսին է։ Միգուցե սա այս գլխի անգլխության հետևանք է, որովհետև մարմինը կա, բայց գլուխները կարծես թե ոչ։ Այդ վիշապից ոչ մի բան չի մնացել։ Միգուցե մենք ուղղակի պետք է գլուխները փոխենք, մասնագետներ են մեզ պետք, որոնք զբաղվեն այս քաղաքի լոգիստիկայով, զարգացմամբ, որպեսզի նա դառնա քաղաք մարդկանց համար։ Սա մարդկանց համար չէ այս քաղաքը։ Ես տարբեր քաղաքներում եմ եղել եւ հաճելի է փողոցով քայլելը։ Մեր քաղաքում հաճելի չի քայլելը։ Սա մեքենաների համար այս քաղաքը։ Միգուցե խնդիրը այստեղ է, որ նոր կադրեր են պետք։ Դուք որպես մասնագետ, ես կուզենայի ձեր խորհուրդը լսել այս առումով։ Դա ճիշտ եք ասում, իհարկե, որ ինձ դրա մասին էի ես քիչ առաջ ասում, որ իհարկե պետք է սկզբունքորեն այլ մոտեցում պետք է լինի եւ այլ մարտիկ պիտի է, որ ասեցի ճարտարապետության գլուխներից մեկը ճարտարապետությունն էր եւ որ դուք ասում եք չկա արդեն, այսինքն դուք չեք տեսնում, դուք չեք տեսնում, դուք որպես քաղաքացի, քաղաքացի, դուք ձեզ բոլոր խնդիրները ձեզ համար բացահայտ են։ Այստեղ մասնագիտությունը այնքան է ուրեմն այսպես կորցրել իր ուժը, իր խորիմաստությունը, որ նա արդեն չունի, ոնց որ ասելիք չունի։ Եթե ամեն ինչ պարզ է, ուրեմն բան չունես ասելու։ Բոլորին պարզ է, որ ուղղակի օրինակ բերեմ։ Հա, երկրորդ մասիվում, հա, Նորքում անցում է։ Էներգետնյա անցում, ստորգետնյա։ Մի կողմից այդ թեք հարթակը կա, այդ ինվալիդների, բանի, սայլակների համար, իջնում ես ներքև, մյուս կողմից դուրս եկողը չկա։ Այսինքն մարդ ապշում է, երբ որ սա տեսնում է, էլեմենտար բան է։ Այսինքն մեր քաղաքային իշխանությունները այս բոլոր տարիներին այնքան են անգլուխ եղել, որ այդ էլեմենտար, այսինքն բան, որ մի անգամ իջնում ես, մի անգամից աչքդ կպնում ա դրան։ Վերգետնյան ընդհանրապես չունի։ Այդպեսի կա։ Այո, չէ, վերգետնյա չունի։ Ընդհանրապես քաղաքում չէր կարող վերգետնյա անցումներ լինել, ես ասեմ։ Այո, այդ ընդհանրապես նոնսենս է։ Ընդհանրապես նորմալ քաղաքներում ստորգետնյա չի կարող լինել։ Չպիտի լինի, իհարկե, դու պիտի ասես։ Իմիջել ցանիմաստ բաներ են, դուք ընդհանրենք արագ գնում եք մեքենայով, թե քուզ, հա, որ վարում եք։ Դուք գալիս եք ընդհանրենք, բայց հետո եթե այնտեղ խաչմերուկ կա, որտեղ կարմիր լույսով, դուք միևնույն է պետք է կանգնեք։ Անհանգստ թե արագ եկաք, թե դանդաղ եկաք, դա ոչինչ չի տալիս։ Գիտեք, այս ամենի տրագեդիան ինչու՞մ է, որ մի քանի ամիս առաջ Երևանի փաստացի գործող քաղաքապետ Տիգրան Ավենյանը լենտը չկա էր կտրում եւ բացում էր նոր վերանորոգված ստորգետնյա անցում։ Այսինքն մեզ մոտ իրականությունից կտրվածությունը հասնում է այդրան։ Այստեղ հարցը անձի մեջ չի, սա ընդհանուր մոտեցում է։ Հիմա լիֆտերից են խոսում, ասում են այդտեղ լիֆտեր դրենք, որ մարդիկ լիֆտով բարձրանան իջնեն։ Ես դրա համար եմ ասում, ես քաղաքը մարդկանց համար չէ, շատ դժվար է մարդկանց այստեղ շարժվելը։ Ես ուզում եմ հասկանամ, լավ, լուծումը ո՞րն է ստե, որովհետև ես տեսնում եմ, որ գնալով այս իրավիճակը մեն խորանում է։ Լուծումների դուրս չեն գալիս։ Դուք մասնագետ եք, ես դրա համար եմ ձեզ հարցնում։ Ստորգետնյա անցումն է նոնսենս։ Որ ասեց Վիկտոր, ասելա Վիկտոր Մնացականյանը մասնագետներին հրավիրելու մեջ։ Այո, այո, այս քաղաքը անտեր է, հասկանում եք, ես տեսնում եմ անտերություն ամենուրեք։ Հին պատմություններ եմ ես հիշում, ես վաղ ու տասնամյակներ ես մեքենա եմ վարում Երևանում եւ որևէ բան չի փոխվել, ոնց որ կանոնները, ես վարում եմ, դաս որ արտասահմանից գալիս է, ես պետք է փոխել այդ կանոնները։ Սովոր, իսկ ես գիտեմ արդեն որ փողոցից ոնց է, դա արդեն առնվազն 40 կամ 50 տարի նույն, բայց քաղաքը փոխվել է, մեքենաների քանակն է փոխվել, բազմից։ Սա հրամայական է, չէ՞, այս ամենի փոխը։ Սա սովետական ստանդարտներով ամեն ինչ կա, դրա համար ինքը այդքան անհարմար բոլորի համար, նույնիսկ մեքենա քշողների համար, ավարտ։ Նույն չի ասենք, իմիջալոց ցավալի, ցավոտ այսպես լուծումներ են սպասվում, որոնք անհնար է չանել։ Դա այն է, որ չի կարող քաղաքի այդ կայանատեղերի հարցը պետք է լուծվի, դա չի կարող լինել այդպես։ Թանկացնում եմ։ Դուք այսօր, հա, դա պիտի այնպես լինի, որ կամ տարբերակները քիչ են, կամ կենտրոնը փակվում է, որը երևի իրատեսական չի։ Լոնդոնի տարբերակը։ Հնարավոր չի, որտեվ մեծ մասը բնակելի է։ Դա չես կարողանալ։ Մոսկվայի ճանապարհը։ Հա, Լոնդոնում այդ ավտոբուսները մեկը-մեկի հետևից են գնում, բայց կամ տաքսիները անընդհատ էլ շատ է շարժվում, բայց այնտեղ հիմնականում մարդիկ աշխատում են, իսկ մեզ մոտ քաղաքի կենտրոնում ապրում են մարդիկ, ուրեմն միևնույն է, դրանք պետք է գնան գան, նրանց չես կարող զրկեցնել։ Այսինքն ավելի շատ Մոսկվայի տարբերակը գոտե իրար։ Մոսկվայի տարբերակը, այո, դա է թանկացնելու, այն անասելի թանկ, ուրեմն այդ պարկովկաները,
Nu այստեղ էլ խնդիր է, որովհետև սա իշխանությունը այդ քայլի չի գնա։ Ես ասում եմ, ընտրություններից առաջ է, դա կարելի ասել, ուրեմն կա այսպես ստատիստիկա, որ այն քաղաքները, որտեղ որ կայանատեղերը խիստ բարձրացել են դրանց արժեքը, բերել են նրան, որ քաղաքապետը ստիպված է եղել հրաժարական տա։ Այսինքն ինչ է մեր իշխանության համար մահվան է նման։ Շուտ պիտի նոր քաղաքապետը դա անի, որպեսզի կարողանա այդ հարցը լուծել, այլ կերպություններ չունի։ Այսինքն, պարոն Բալյան, մենք եկանք հետևյալ ցավալի ճշմարտության, եզրակացության. Երևանում չկա զարգացման կոնցեպցիա, Երևանում չկան մասնագետներ, որոնք այդ կոնցեպցիան իրագործեն այսօր, չկա քաղաքական կամք այդ ամենը իրագործելու։ Ես ճիշտ եմ, չէ՞ հասկանում ձեզ։ Միայն այն տեսակետից, որ այդ բոլորը կա, այո, բայց որը իրականացնում է այդ բիզնես նախագիծը։ Այո, բնության մեջ կա։ Կամք կա և մասնագետները կան, այդ թվում նաև ճարտարապետական այն խումբը, որը մասնակից է այս ամեն ինչին, և կա այդ տեսլական աշխատում են ուղղակի այդ հակառակ ուղղությամբ, այդ կոնցեպտը կա, գնում է քաղաքը զարգացման բնակելի շինարարության ընդ որում նաև այսինքն զարգանում է տարածքները ավելացնելով, այսօր որ այդ ոնց է կոչվում այդ գյուղը, որը դեպի Աշտարակ առաջինը հենց Երևանից հետո, դա Խասախը, Չէ, հենց որը Պրոշյանը, Պրոշյանը արդեն Պրոշյան անունն է, միայն Պրոշյան, դա նույն քաղաքի ուրեմն կառուցապատումը, այնտեղ գնում են բնակելի կառուցապատումը գնում հենց այդ մայրուղու կպած, և մի քիչ է մնացել, որ Աշտարակին հասնի արդեն իրը, այսինքն մենք դարձնում ենք այսպես մի օղակ, ընդ որում վերևից որ նայում ես, Արարատյան դաշտում իրոք ամբողջ այսպես բնակեցված է, և դրանք եթե այդ վիշապը դրանք ոնց որ կուլտա, դա կդառնա մի ամբողջական այսպես մի մեծ կլոր կոնգլոմերատ, կոչվում է մեգապոլիս, հա, ենթադրենք, որ մեգապոլիս մի քիչ ենթադրում է զարգացման նաև աստիճան, մետրո և այլն, որ մենք վաղուց արդեն կանգնել են, բայց չորս կողմը դատարկվում է, ամենավտանգ մեզ համար, մենք ուղղակի անթույլատրելի է մեզ համար, մեր սահմանը վերջի վերջո բնակելի գյուղերով և քաղաքներով կարող է, չէ, ամրացվի։ Հուսանք, որ մեր քաղաքապետի թեկնածուները և ավականու թեկնածուները նայում են այս տես, դիտում են այս հարցազրույցը, հուսանք, որ նրանք հասկանում են այդ խնդիրների էությունը և ինչի կարող է դա ապագայում հանգեցնել։ Շնորհակալություն ձեզ, պարոն Բալյան։ Մեր հաղորդման հյուրն էր ճարտարապետության պրոֆեսոր Կարեն Բալյանը։ Կհանդիպենք։